Աշոտյան սեպտեմբերի 30-ին պարզ դարձավ, որ քարյակը հանրահավաք է, հա։ Աշոտյան քաղաքական գործի ձայնը դուք վստահաբար կլսեք նաև նոր քաղաքական տարում, բայց քանի որ այսօր ինձ համար շատ ավելի կարևոր է ուսումնական տարվա մեկնարկի հետ կապված յուրաքանչյուր խնդիր, քան հայ քաղաքական հայտարարությունը, թույլ տվեք ես այսօր եւ մինչեւ սեպտեմբերի 1-ը գոնե ներառյալ աշխատեմ բացառապես որպես կրթության նախարար։ Քաղաքական հայտարարություններս իրենց երկար սպասել չեն, ուղղակի այս պահին չեմ լսել որևէ մի բան ավելի կարևոր, քան ուսումնական տարվա հետ կապված իմ հոգսերն ու մտահոգությունները։ Ես կրթության նախարար եմ, դա չի խանգարել ինձ լինել քաղաքական գործիչ, բայց այսօր իմ ուշքը միտքը իմ ուսումնական տարին է, իմ դպրոցներն իմ աշակերտներն են։ Միանշանակ կուսակցական գործունեությունը իր տեղում է, դա չի արտահայտվում ձեր հարցերի պատասխանելու։ Կուսակցությունը չի մտածել դեռ։ Ցան հետ կապված ունեք հարցեր։ Ասա։ Բարձր խոսեք։ Դուք երրորդ, գիտեք, այնքան հաճելի է 8-րդ անգամ լսել մի բան, որ իրականության չի համապատասխանել սկզբանը։ Ես Տիգրան Սարգսյանի կադրերից չեմ, ես հանրապետական կուսակցության կադրերից եմ, եկեք այսպես, հանրապետական կուսակցության կադրեր են բոլոր այն մարդիկ, որոնք աշխատում են պետական համակարգում։ Չկա Հովիկ Աբրահամյանի կադր, Տիգրան Սարգսյանի կադր, եթե շատ եք ուզում անվանարկել կադրերին, ապա բոլորը Սերժ Սարգսյանի կադրեր են, կամ այդպիսին են, կամ այդպիսին պետք է լինեն։ Եթե շատ եք ուզում անունով կադրերին ձևակերպել, ապա ոչ Տիգրան Սարգսյանական են, ոչ էլ Հովիկ Աբրահամյանական են, բոլոր կադրերը Սերժ Սարգսյանական են, սենք այդտեղից, հանրապետական լինելով։ Ինչ վերաբերում է իմ վատ հարաբերություններին, ապա մենք ես ու վարչապետը այդ հաճույքը ձեզ չենք պատճառել, չենք պատճառում և չենք պատճառելու, մենք ունենք հրաշալի անձնական, սերտ աշխատանքային և ջերմ քաղաքական հարաբերություններ։